որտեղ այդպես իրականում աշխարհը ստեղծվի, ոչ թե անտակարգ իրավիճակում, այլ միջև դա, այս իրավիճակում իհարկե մենք խնդիր ունենք, այստեղ մարդկանց մտածելակերպի ու վարկածային ֆունկցիա կարող ունենք, ուստի և լուրջ կարգավորումներ իրականացնելու հնարավորություններ այդ հումանիստական այսպես կոչված մեսիջը հասցնելու խնդիր ունենք, և նաև պիտի հասկանանք ինչպես դառնալ համաշխարհային պրակտիկան բազմաթիվ հաջողված փորձեր ունի, այդ փորձերը ընդամենը մենք պիտի տեսնենք, համարեցնենք որ պայմանները և դրանով աշխատենք և ներգրավենք առաջին բնույթը։ Ցավոք սրտի անհատույց ամովի դոնորների քանակը հարաբերությունում շատ ցածր է, մինչև 30% է հասնում, մնացածը դրանք այն դոնորներն են, ովքեր մինչև հիմա մինչև նոր սահմանամիսան ունեն, ուրախ որ վճարովի հիմունքներով դոնորություն են իրականացրել, բայց մենք չենք կարող շռայլել զրկվել այդ դոնորներից, ուստի և օրենքի մեջ այնպիսի սահմանումներ ենք տվել, որով որ այս մարդկանց էներգետիկ և բիոլոգիական բալանսի ապահովման և իրականության համար որոշակի փոխհատուցումներ ենք նախատեսել։ Սա է, ուրեմն ներմուծում չի արգելվում ոչ օրգանների, ոչ արյան, ես հիշողության մեջ գիտեմ, որ 90 թվականին, եթե չեմ սխալվում, երկրաշարժից հետո մեծ քանակությամբ մեկ երկրից միանգամից արյուն ներգրվել է, բայց չի օգտագործվում։ Այստեղ էլ մեր մենտալիտետի մեջ և մտահոգությունների մեջ այդ արյունը այլ ազգի արյան օգտագործումը որոշակի խնդիր է առաջացրել, ուստի դրանց հետո այլևս արյուն երբևիցե չի ներգրվել։ Արտահանման տեսակետից արյունը ոչ միայն օգտագործում են որպես տեղական խնդիրների լուծման համար, բժշկական ծառայություններով, բայց նաև իր բաղադրամասերը շատ արժեքավոր են, և կան տեխնոլոգիաներ, որոնցով արտադրվում են արյունից ստացվող, ուրեմն բաղադրիչներից նաև ստացվող դեղերգույթեր, որոնք կարող են արտահայտել, կա հետաքրքրություն արտերկրում արյուն հավաքելու և իրենց մոտ արյունից ինչ-որ դեղեր ստեղծելու համար, բայց կարծում եմ, որ մինչև նա դատերի չունեցել, ամեն անգամ նման առաջարկ ստանալու դեպքում մենք իհարկե չենք աջակցել այդ մոտեցմանը, բայց դա նույնպես ինչ-որ խնդիրը, որ հետագայում ընդհանուր դերերի դա։ Ընդհանուր առմամբ ուզում եմ ասեմ, որ այս օրենքը բերելու է Արյան ծառայության համակարգի լուրջ փոփոխությունների, սա ռեֆորմի ինչ-որ մաս է, և իհարկե ամբողջովին ինքը պիտի ուղղվածնի Արյան տնօրության նոր մակարդակի բերելու և հետական պաշտպանությունը վերացնելու համակարգի լուծման։